Բարի երեկո, Տիկնակ եւ Պարունակ, Կիրակնորիա ժամն է, մեր պատմությունների մասին նախ համառոտ։ Ինչ ասաց պետության ղեկավարը հանրապետականի համագումարում, նախընտրական Հայաստանը քննարկում է։ Տնտեսական զարգացումներում եւ քաղաքական զարգացումներում բարոյական գործոնը առաջի պլան է մտնում։ Տնտեսագետը քաղաքական գործիչն ու վերլուծաբանը յուրաքանչյուրն իր զանգակատնից մեկնաբանում է Սերժ Սարգսյանի խոսքը, բացահայտում նոր նրբերանգներ։ Մեծ էկրանի շփացած տղան, դարի 6 խորհրդանիշը, հակառակ սեռի Բրիջիտ Բարդոն, նա սիրում է հաճոյախոսություններ լսել։ Բրիջիտ Բարդոն սեքս խորհրդանիշ էր ամբողջ աշխարհում որպես կին, ես որպես տղամարդ, ու դա հրաշալի է։ Ալեն Դելոն 24 ժամ Հայաստանում, արտիստը Մոսկվա մեկնելուց առաջ պատասխանում է ժամի մի քանի հարցերի։ Համոզված էի, որ նա ընտնակ չէ մարդ սպանելու։ Հարազատների հավատն ու փաստերը այս նորածնի հորը փրկեցին ցմահ բանտարկությունից։ Դատարանում ոտքերս թուլացել էր, սիրտս խփում էր։ Դատարանն այս շաբաթ արդարացրեց մատաղիսի գործով մեղադրվող 3 նախկին զինծառայողներին։ Աղմկահարույց գործի 9-ամյա ոդիսականը և հայկական արդարադատության բացառիկ որոշումը։ 7 գաղտնիք, որ կպաշտպանեն մարմինը և հոգին ոգելից խմիչքի վատ ազդեցությունից։ Կարագ հացը, խաշլամայի ջուրը, յուղոտ մսերը դանդաղացնում են ալկոհոլի ներդծումը։ Տոնական սեղանին մոտենալուց առաջ հիշեք խոհարարի, սրտաբանի ու դիետոլոգի խորհուրդները։ Մարդ պետք է ուտող խմող լինի, ոչ թե խմող ուտող։ Լապլանդիայից 35 ձմեր պապ ու ձյունանուշ փորձում են Երևանի մուտքի արտոնագիր ստանալ։ Կարկազանց ձմեր պապ ես դու, որտև քեզ անցած տարի մերժեցին, բայց էլի շարունակեցիր, չէ՞, քո անօրինական։ Մերժվում են փնթիները, ծխողներն ու հարբեցողները։ Ամենակարևորը հիշում ենք, հոգևից խմիչք օգտագործած չենք լինում։ Ինչպես են Երևանում պաշտպանում ամանորյա հեքիաթը ինքնահռչակ հերոսներից։ Բայց սկզբում շաբաթավերջի ու տարեվերջի ամենամեծ սենսացիան, հակառակ սպասումներին դեկտեմբերի 21-ին աշխարհի վերջը չեկավ, բայց ծիծաղից մեռնել կարելի էր, տեսնելով թե ինչպես են մոլորակի տարբեր անկյուններում մարդիկ խուճապահար սննդի պաշարներ կուտակում և փորձում փախչել ահեղ դատաստանից ու անմահության ուղեգրեր գնել։ Ռուսաստանում ընդամենը $1000 վաճառում էին խորհրդային մի հին բունկերի տոմսեր, Չինաստանում նոր տապան էին կառուցում, իսկ Արգենտինայում պարզապես թալանում էին խանութները։ Աշխարհի վերջի մասին հերթական կեղծ ահազանգը վերջացած աշխարհի համար գուցե դառնա նոր սկիզբ։ Սա հրաշալի առիթ է բարոյական արժեքների վրա նոր, ավելի արդար աշխարհ կառուցելու, և ոչինչ, որ վերջանա հին աշխարհը, չէ՞ որ այդ աշխարհում արդեն ամեն ինչ էր վաճառվում, ինչպես տեսանք նույնիսկ ահեղ դատաստանից փրկությունը։ Հիմա, երբ աշխարհի վերջը բարեհաջող հետաձգվեց, ասում են առնվազն 5 միլիարդ տարով, երևի թե սթափվենք ու հիշենք, թե ինչ էր ասում Վիլյամ Սարոյանը. «Մեր կյանքի ժամերն ապրենք այնպես, որ այդ քաղցր ժամերին մեզ ու մեր կողքին ապրողներին չդիպչեն ապականությունն ու մահը»։ Հայաստանում նոր արժեհամակարգ ձևավորելու, հայ քաղաքական մշակույթին բարոյական նոր որակներ հաղորդելու ուղերձներ են տեսնում փորձագետները Հանրապետության նախագահի վերջին ելույթում, որն արդեն մեկ շաբաթ է քննարկման անսպառ նյութ է նախընտրական Հայաստանի համար։ Հանրապետականի համագումարում Սերժ Սարգսյանի խոսքից քաղաքագետներն առանձնացնում են օրինակ այն ձևակերպումը, որը նա տվեց իր պաշտոնավարման մոտ 5 տարիներին։ Երկիրը զգալիորեն փոխվել է, բայց դա իսկապես քիչ է։ Շատ փորձագետներ անկեղծ ու իրատեսական որակելով այսպիսի մոտեցումը ուշադրություն են հրավիրում նաև այն փաստի վրա, որ պետության ղեկավարը գնահատանքով խոսեց իր նախորդների նախագահության շրջանի մասին։ Հենց սա էլ նրանց համոզմամբ քաղաքականության մեջ արժեհամակարգային փոփոխությունների կարևոր ազդակ է։ Արդարություն, հանդուրժողականություն և 20-ամյա պետականության արժևորում։ Տարբեր ճամբարների քաղաքական գործիչներն ու վերլուծաբանները Հանրապետականի համագումարում նախագահի ելույթի հենց այս հատվածներն են առանձնացնում։ Տնտեսագետ Թաթուլ Մանասերյանը երկրի տնտեսական խոցերը մասնագիտորեն է տեսնում, բայց առանցքային է համարում, որ այս ամենը տեսնում է նաև Հանրապետության նախագահը։ Իմ համոզմունքը այն է, որ նախ և առաջ պետք է ճիշտ ախտաճանաչում կատարել և տեսնել, թե ինչ ունենք մենք իրականում, այսինքն չփորձենք թաքցնել։ Տնտեսագիտությունն առաջին հերթին ռեալիզմ է։ Տնտեսագետը Սերժ Սարգսյանի ելույթում իրականությունը բաց աչքով նայելու միտում է նկատել։ Բանակի ու քաղաքացու դերը սթափ գնահատելու ուղերձ։ Հայոց պետականություն նշանակում է
ազատ եւ ինքնավստահ քաղաքացի։ Հայ մարդու նվաստացումը, իրավազրկումը եւ հարստահարումը, որ նախկինում սովորական կենցաղային օրինաչափություն էր տարբեր վարչակարգերի օրոք, չի կարող շարունակվել անկախ Հայաստանում։ Քաղաքացին պետք է իրեն ապահով եւ ինքնավստահ զգա թե փողոցում, թե աշխատավայրում, թե ոստիկանատանը, թե դատարանում։ Հայաստանի քաղաքացու հետ պետք է դուքով խոսել։ Բարոյականության հարցի շեշտադրումն ըստ Մանասեյանի չափազանց կարևոր է, այդ սկզբունքն է տնտեսական ու քաղաքական ձեռքբերումների հիմքում։ Ինձ համար կարևոր է, որ տնտեսական զարգացումներում եւ քաղաքական զարգացումներում բարոյական գործոնը առաջի պլան է մղվում։ Սերժ Սարգսյանը հստակ նախանշեց այն հիմնախնդիրները, որոնք ներկայում երկրի հետագա զարգացման լրջագույն խոչընդոտ են։ Տեսակետի հեղինակը Հայաստանի դեմոկրատական կուսակցության նախագահ Արամ Սարգսյանն է։ Արտախորհրդարանական այս ուժի առաջնորդի կարծիքով պետության ղեկավարի դիրքորոշումը հստակ է։ Երկրորդ ժամկետը իր գործնեության տալիս է իրեն լավագույն հնարավորությունը իսկապես նախապատրաստել երկիրը համակարգային փոփոխությունների։ Նախորդ տարիների ընթացքում մենք կամուրջներ կառուցող քաղաքականություն ենք իրականացրել եւ այս սկզբունքը շարունակելու է մնալ մեր օրակարգում։ Մենք արդեն որպես պետություն կարողանում ենք ազատ մրցակցության արտահայտվելու գրեթե կատարյալ ազատության ու ազատ կամարտահայտության պայմաններում ընտրություններ անցկացնել եւ պատրաստվում ենք շատ ավելի առաջ գնալ այս ուղիով։ Այս մոտեցումները համահունչ են քաղաքական մեկ այլ ուժի՝ Սահմանադրական իրավունք միության քաղաքական ուղեկցին, հայտարարեց կուսակցության նախագահ Հայկ Բաբուխանյանը։ Աշխարը, մանավանդ մեր տարածաշրջանում գտնվում է շատ բարդ իրավիճակում եւ մեզ պետք է փորձառու առաջնորդ մեր երկրին պետք է առաջնորդ, որը ընկալելի է աշխարի համար, որը կարողանում է ապահովել կայունությունը թե երկրի արտաքին քաղաքականության մեջ, թե ներքին քաղաքականության մեջ։ Եվ այդպիսի առաջնորդ ենք մենք տեսնում մեր նախագահին, որը ապացուցել է իր այդ ունակությունները եւ կարողությունները։ Ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը նշում է, 91-ից ի վեր միշտ ընդդիմությունն է եղել առաջադեմ ուժը, խոսել խնդիրների մասին ու լուծումներ առաջարկել։ Իսկ այսօր իշխանությունն է երկխոսության ու հանդուրժողականության ջատագովը։ Պետության ղեկավարն առաջինն է բարձրաձայնում խնդիրները եւ լուծում պահանջում։ Ժողովուրդը տեսնի, որ կա ու կան բազմաթիվ խնդիրներ, բայց ամենաազնիվ, ամենաշիտակ, ամենավստահելի ուժը, որը կարող է առանց ավելորդ պոպուլիզմի լուծել քայլ առ քայլ այդ արատավոր երևույթները, դա հանրապետականն է նախագահ Սարգսյանի գլխավորությամբ։ Անկախության առաջին 5 տարիները մեր ժողովուրդը ծանրագույն փորձությունների դիմակայեց։ Հաղթանակ կերտեց պարտադրված պատերազմում, ավերվող տնտեսության փլատակներից ազատական տնտեսության հիմքեր դրեց, ստեղծեց անկախ երկրին բնորոշ պետական կառույց, քաղաքական հաստատություններ, ստեղծեց բանակ։ Նախագահի ելույթի այս հատվածը չափազանց հետաքրքիր է համարում վերլուծաբան Արմեն Մինասյանը։ Նշված են խնդիրները, որ եղել են նախորդ նախագահների առջև, եւ ըստ էության նրանց աշխատանքը դրական է գնահատվում։ Իր նախորդների կառավարման շրջանների մասին խոսելիս Սերժ Սարգսյանը ոչ միայն նշում ու գնահատում է ձերբերումները, այլև խուսափում բացասականը հիշատակելուց, իսկ այդպիսի քիչ չի եղել։ Սա վկայում է մի բանի մասին. գործող նախագահը հավատարիմ է իր հրճակած հանդուրժողականության եւ քաղաքական կորեկտության սկզբունքներին։ Ի վերջո, ելույթն ինքնին գործողություն է, եւ մենք պետք է գնահատական տանք առաջին հերթին գործողություններին։ Սերժ Սարգսյանն իր ելույթով առաջին հերթին ցույց տվեց իր հավատարմությունն իր իսկ հայտարարությանը։ Այս առումով վերլուծաբանը մեջբերում է եւ հստակ շեշտադրում նախագահի միասնության վերաբերյալ դիտարկումը։ Մեր անհաջողությունները սկսվում են այնտեղ, որտեղ մենք միասնական չենք։ Իսկ եթե ավելի ուղիղ ասեմ, ապա անհաջողությունները սկսվում են այնտեղ, որտեղ մենք աշխատում ենք միմյանց դեմ։ Ծածուկ թե բացահայտ կարևոր չէ։ Նախագահի խոսքում գործնականում ոչինչ անուշադրության չի մատնվել վերլուծաբանի տպավորությունն է։ Արմեն Մինասյանը կարևորում է նաև, որ նախագահը հասարակական համաձայնության պայմանավորում է ոչ միայն երկրի ապագան, այլև քաղաքական գործընթացի ու իշխանության որակը։ Հասարակական համաձայնությունն այն ուժն է, որը կարող է անհավանական արդյունքներ ապահովել յուրաքանչյուր լավ նախաձեռնության համար։
Միաժամանակ հենց այդ ուժն է նաև, որ միշտ կկասեցնի տգետներին ու արկածախնդիրներին, արգելելով անհիմն փորձությունների տանել մեր երկիրը, համագումարում ասել էր պետության ղեկավարը։ Արկադի Գրիգորյան, ժամլրատվական։ Անցնող շաբաթ հայկական Ֆեմիդան անակնկալի բերեց բոլորիս։ Շիրակի մարզի դատարանը անմեղ ճանաչեց 3 երիտասարդների, որոնք կարող էին վաղուց ցմահ բանտարկված լինել։ Վերջապես ավարտվեց մատաղիսի աղմկահարույց գործով մեղադրվող 3 նախկին զինծառայողների 9 տարվա դատական ոդիսականը։ Այդ երիտասարդները կանգնել էին արդարադատության առջև մատաղիսի զորամասում իրենց 2 ծառայակիցների սպանելու մեղադրանքով։ 6 տարի առաջ վերաքննիչ դատարանը նրանց նկատմամբ ցմահ ազատազրկման վճիր կայացրեց։ Հետո վճռաբեկ դատարանը բեկանեց այդ որոշումն ու գործն ուղարկեց լրացուցիչ քննության։ Շիրակի մարզի դատարանն էլ մի քանի տարվա դատաքննությունից հետո որոշեց, նրանք մարդասպան չեն։ Ինչպես են 9 տարի ապրել տղաները մարդասպանության մեղադրանքի ծանրության տակ և ինչու է նրանց արդարացնելը ուրախացրել նաև մատաղիսի ողբերգությանը զոհ գնացած զինվորի հորը։ Շաբաթվա էմոցիաները Աննա Բալյանի ռեպորտաժում։ Սանամյակը Մուսա Սերոբյանը 6 տարի առաջ դատարանի դահլիճում նշեց։ Նվերը դատավճիռն էր, ցմահ ազատազրկում։ Ինչ որ մի բան առաջ ես, միշտ սպասում ես, որ կարող է Վարգյան առ Վարգյան գանքես դուս հանեն։ 9 տարի քաշքշուկ դատական մի քանի ատյանում, 3 տարի կալանք Սովետաշենի, Գորիսի ու Ստեփանակերտի բանտերում հացադուլ բերանը կարելով ու վերջապես արդարացման դատավճիռ։ Դատարանում ոտքերս թուլացել էր, սիրտս խփում էր, երբ որ կարտացին երեխաներին արտարացնել և դատարանի դալիճից ազատել, չգիտեմ ինձանից անկախ ոնց եմ գոռաց է։ Ճանաչել ամբեղ և արտարացել։ Մուսա Սերոբյանը, Ռազմիկ Սարգսյանն ու Արայիկ Զալյանը իրենց մեղավոր երբեք չեն ճանաչել։ Ես ինձ մեղավոր չեմ ճանաչում։ Ոչ մի օրվանից ես ինձ մեղավոր չեմ ճանաչում։ Զմանշանակ ինձ մեղավոր չեմ ճանաչում։ Դատարանը հիմնավոր է համարել մեղադրյալ Ռազմիկ Սարգսյանի ինքնախոստովանական ցուցմունքը, նախաքննությունը կորզել է, չի ստացել։ Տղաները պատմում են, սահմանին կանգնած էին, մեկ էլ զորամասից կանչեցին, թե ծնողներն են եկել։ Իչան ու հարազատների փոխարեն զինվորական ոստիկանների տեսան։ Դուրս են եկել զորամասից, ծանոցը վերելու ճանապարհին բացել ենք, որի ընթացքում որ այդ ծանոցի մեջից ճանապարհին ընկել էր ծրար։ Իրենք գտել են այդ ծրարը և ասում են, որ դուք եթե դուրս եք եկել այդ ճանապարհով, անցել եք այդ ճանապարհը, գնացել եք եկել եք, կամ տեսել եք այդ ով է կատարել այդ հանցագործությունը, կամ դուք եք կատարել։ Հետո են միայն տղաները հասկացել, որ իրենց կասկածում են 2 զինվորի սպանության ու մարմինները ջրամբարը նետելու համար։ Հանցագործություն, որ կատարվել էր իրենց ձերբակալելուց 4 ամիս առաջ, 2003-ի դեկտեմբերի 24-ին, 2 տարի անց նրանց դատապարտում են 15 տարվա ազատազրկման։ Անբաստանյալները բողոքարկում են վճիռը, վերաքննիչը խստացնում է պատիժը, ցմահ։ Ավելի ուշ վճռաբեկ դատարանը ցմահ ազատազրկման դատապարտվածներին ազատում է դատարանի դահլիճից ու գործն ուղարկում վերաքննության։ Սա ազատության առաջին զգացողությունն էր։ Չեմ կարող բացատրեմ, թե ինչ զգացի, զգացի, որ հարթարություն դեռ կա, կարելի է պայքարել։ Արդարությունը մոտեցնելու համար այս մարդիկ Անձրևիության տակ տարիներ են անցկացրել։ Այստեղ ոչ միայն մեղադրյալների, այլև սպանված զինվորների հարազատներն են։ Նրանք պաշտպանում են իրենց որդու մահվան համար մեղադրվողներին։ Այս շաբաթ Շիրակի մարզի դատարանի կայացրած արդարացման դատավճիռը նրանք ընդունեցին ուրախության արցունքն աչքերին։ Վկայություններից, ամեն ինչից ելնելով, իսկապես այդ երեխաները արդար էին։ Սպանված զինվորներից մեկի, Հովսեփի հայրը սեփական հետաքննությունն է անցկացրել։ Դեպքի վայրը լուսանկարել է, վկաների ցուցմունքները սղագրել, համադրել դատաբժշկական փորձաքննության արդյունքները։ Դատում են, որ 2003 թվի դեկտեմբերի 24-ին սպաներ են 2 երեխեքին նույն օրում, գցել են ջուրը, հունվարի 9-ին իմ տղուն են գցել, 10-ին Ռոման Եղազարյանի, հերձող բժիշկը տվել է մահը վրա էսել 1-2 օր առաջ։ Մովսես Մկրտումյանի վերջնական եզրակացությունն այն է, որ 2 զինվորները նույն օրը չեն սպանվել։ Ճիշտն ու սխալը 2008-ից պարզում է Շիրակի մարզի դատարանը։ Վճիռը հրապարակեց դեկտեմբերի 18-ին, մատաղիսի ողբերգությունից 9 տարի անց։
Զինդատախազը վճիրը դեռ չի ստացել։ Ասում է, կկարդան նոր կորոշի, բողոքարկելու անհրաժեշտություն կա, թե ոչ։ Արդարացման հիմքը ապացույցների անբավարարությունն է։ Նախ պետք է պարզել, որ ապացույցը չի բավարարել։ Այդուհանդերձ, եթե վճիրը օրինական ուժի մեջ մտնի, նոր քննություն կսկսեն։ Եթե արդարացման դատավճիռը մտնի օրինական ուժի մեջ, դա մեխանիկորեն մեզ համար հիմք է, որպեսզի մենք սկսենք նորից նախաքննությունը այդ գործի ամբողջ ծավալով։ Դատավարության այս տարիներին Մուսա Սերոփյանն ամուսնացել է ու երկու զավակի հայր դարձել։ Համոզված էի, որ նա ընտնակ չէ մարդ սպանելու։ Արայիկ Զալյանը իրավաբանական կրթություն է ստացել, զբաղվում է մարդու իրավունքների պաշտպանությամբ։ Ես ընտրել եմ իմ գործը։ Ազատազրկման տարիները նրանց սովորեցրել են չհուսահատվել։ Արդարադատությունը ոչ միայն դատարաններում է, այլև երկնքում։ Աննա Բալյան, Ալա Բաղդասարյան, Հայարփի Միքայելյան, Արթուր Մարկարյան, ժամը լրատվական։ Այս շաբաթ Ալեն Դելոնը ժամանեց Հայաստան ու մեկ օրից Ռուսաստան մեկնեց, նա սակայն հարկային ապաստան չէր փնտրում։ Եթե ֆրանսիացի դերասան Ժերար Դեպարդիեն նոր է որոշել հարստության հարկերի պատճառով փախչել ուրիշ երկիր, ապա Դելոնը վաղուց է իր գլխի ճարը տեսել և փողերով հանդերձ ապաստան գտել Շվեյցարիայում։ Բայց ի տարբերություն Դեպարդիեի, նա չի հրաժարվել ֆրանսիական անձնագրից։ Այս ամենից թող տպավորություն չստեղծվի, թե ֆրանսիական կինոյի աստղերը սարսափելի գծուց են և դողում են իրենց սենթերի վրա։ Դելոնն օրինակ անվճար է նկարել Կարահանվել շնորհավոր ամանոր մայրիկներ ֆիլմում։ Ինչպես արդեն գիտեք, դրա պրեմիերան այս շաբաթ կայացավ նախ Երևանում, հետո Մոսկվայում։ Մեկնելուց առաջ Զվարթնոց օդակայանում արտիստը անկեղծացել է ժամի տեսախցիկի առաջ։ Առավոտյան ժամը 5-ն է Երևանի օդակայանի VIP սրահում չի Դելոնը հաշվառման կանգնած։ Արտիստը կարող է ուշանալ օդանավից։ Вам не давали мой паспорт? Հիացական հայացքներ, ֆոտոխցիկներ ու նրա հետ անմահանալու մի վերջին հույս։ Համաշխարհային կինոյի շփացած տղան արդեն 77 տարեկան է, բայց նրան դեռ հիշում են որպես ամենասեքսուալը մեծ կինոյում։ Չէ, առաջ էր այդպես։ Հրճակավոր սրտակերը համեստություն է անում։ Գլամմա գամսագրի ընթերցողները մեկ ամիս առաջ նրան ճանաչեցին աշխարհի ամենացանկալի դերասան։ Այս տարի Մադոննան խոստովանեց իր գեղեցիկ Killer երգը Ձոնե Դելոնին։ Մի քանի սերնդի հայ կանանց Դելոնա Մանյան պորտկաց արտիստի երևանյան առաջին իսկ այցի ժամանակ։ Մամուլի սրահում երիտասարդ հայուհին համբույր է պահանջում Սիրունիկ պապիկից։ Ալեն Դելոնին անվանում են հակառակ սեռի Բրիջիտ Բարդո, որքան հաճելի է դա նրա ականջին։ Ինձ դուր է գալիս, որովհետև չափազանց մեծ կոմպլիմենտ է ինձ համար։ Բրիջիտ Բարդոն սեքս խորհրդանիշ էր ամբողջ աշխարհում որպես կին, ես որպես տղամարդ ու դա հրաշալի է։ Հրաշալի է, ու ոչինչ, որ անցած տարի սեքս խորհրդանիշը հիմա մի քիչ սիրո պակաս ունի, ինքն է խոստովանում։ Այս տարիքում Դելոնին երջանկացնում է դստեր Անուշկայի հետ բեմ բարձրանալը։ Խաղալ բեմում աղջկան հետ, որը 22 տարեկան է, ավելի գեղեցիկ, ավելի ուժեղ բան չկա աշխարում, դրանից այն կողմ ոչինչ չկա ինձ համար։ Թերևս բացի մոր հիշատակից, Ալեն Դելոնն ասում է, չկա մի օր, որ չմտածի մոր մասին։ Նա մահացել է 16 տարի առաջ։ Մորից արտիստը ժառանգել է հրաշալի արտաքին, տաղանդ ու մի սրբություն, որ միշտ գրպանում է։ Քրիստոնյա Հայաստանում Դելոնն իրեն զգում է ինչպես տանը։ Էջմիածին այցելությունը նրա առաջին ծանոթությունը չէ հայերի հոգևոր գանձերին։ Երկար տարիներ ապրել է Փարիզի հայկական եկեղեցու փողոցում։ Այո, տունը ճիշտ այդ եկեղեցու դիմաց էր։ Հազիվ 24 ժամ մնաց արտիստը Հայաստանում, բայց հասցրեց ծիծեռնակաբերդ էլ բարձրանալ։ Ինտերնետում հայտնված այս լուսանկարների տակ մի քանի օր է թուրքերը կեղտոտ գրառումներ են թողնում։ Հույս ունեմ այլևս երբեք չի կրկնվի դա, հայոց ցեղասպանությունը։ Ինչ վերաբերում է ուրացումը պատժելուն, դա քաղաքական գործիչների, նախագահի գործն է։ Կարծում եմ, այդպիսի նախաձեռնություն պետք է։ Ալեն Դելոնը մեկնելուց առաջ խոստանում է վերադառնալ, հնարավորին շուտ։ Գուցե գարնանը։ Եվ մեր կիրակնորյա պատմություններից, ինչ անել, որ տոնական առած սեղանը կործանարար չլինի մեր առողջության համար։ Ազնիվ Կարապետյանն է բացահայտում 7 գաղտնիք, որոնք կօգնեն մարմինն ու հոգին պաշտպանել ոգելիցի վատ ազդեցությունից։
Բաժակելից, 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 իմանուշ ախպերը դե բաժակելից։ Գրիշա Անտինյանը 30 տարվա խոհարար է, քեֆի ամենառիթի կազմ պատրաստ է, ուտել սիրում է, սեղանին մրցակից չունի, բայց ձեռքը բաժակին հաճախ չի տանում, կերածի համեմատ քիչ է խմում։ Մարդ պետք է ուտող խմողը լինի, ոչ թե խմող ուտող։ Խմելու չափը խոհարարը գործով ու փորձով գիտի, բաժակ է բարձրացնում տրամադրությունը բարձրացնելու համար։ Մի պարզ կանոն էլ գիտի, մարդ պետք է այնքան խմի, որ մյուսների տրամադրությունը չհարամի։ Մի հատը լավ է, երկուսը բավ է, բայց լավ իմացի, երրորդը ցավ է։ Ուտող խմող խոհարարը ալկոհոլի տեսակները երբեք չի խառնում։ Մասնագիտությունը պրակտիկ գործում սեղանի շուրջ օգնում է։ Գիտի, թե որ ուտեստի հետ ինչ խմի, որ ախորժակը բարի լինի։ Խաշի հետ կոնյակ չես խմի, խորովածի հետ գինի պտի խմես, ձկան հետ սպիտակ գինի, հավի հետ սպիտակ գինի, կոնյակը խմում են հիմնականում աղանդերի հետ։ Ոգելիցի ազդեցությանը դիմանալու համար Գրիշա Անտինյանը հնարքների չի դիմում, բայց շատ է լսել, թե բաժակի վարպետները ինչեր են անում ստապությունը պահելու համար։ Խմելուց առաջ կարաք ուտել, նախորդ խմելուց առաջ ինչ-որ խաշլամայի ջուր։ Կարաք հացը, խաշլամայի ջուրը, յուղոտ մսերը դանդաղացնում են ալկոհոլի ներդծումը, բայց ընդհանրապես չեն քայքայում ալկոհոլը։ Ոգելիցը պատժում է շատ ու շտապ խմողներին, չհարբելու համար պետք է քիչ-քիչ խմել, չի կարելի խմել ու ծխել միաժամանակ, խումհարը ծանր կլինի։ Ալկոհոլի ազդեցությունը նվազեցնում է կիտրոնով կամ անանուխով թեյը, եթե ոտքի վրա չեն կարողանում կանգնել, կոգնի 1 բաժակ սառը ջրի և 4-5 կաթիլ անուշադրի սպիրտի խառնուրդը։ Դիետոլոգը զգուշացնում է, ալկոհոլը կանանց օրգանիզմն ավելի քիչ է քայքայում, քան տղամարդկանցը, գերն ավելի ուշ է հարբում, քան նիհարը։ Դրա համար այն մարդիկ, ովքեր ավելի նիհարիկ են, ավելի քիչ քաշնեն, նրանք պետք է մի քիչ ավելի զգուշանան։ Դիետոլոգը նշում է, ամանորին ավելի շատ ալկոհոլից են թունավորվում, քան սննդից։ Ոգելիցի վտանգներից մի քանիսը հիշեցնում է Երևանի գլխավոր սրտաբանը։ Լյարդ, սիրտ, երիկամներ, ուղեղի անոթներ, խոշոր անոթներ, բոլոր օրգանները չարաշահման պարագայում տուզում են։ Բրիտանացի գիտնականները պարզել են, ալկոհոլը կոկայինից 3 անգամ վնասակար է։ Պրոֆեսոր Դեյվիդ Նատի հետազոտությունը ցույց է տվել, ոգելիցն օրգանիզմն ավելի է քայքայում, քան հերոինը կամ կրեկը։ Բայց ալկոհոլը որոշակի չափով կարող է նաև օգտակար լինել, օրինակ կարմիր գինին բուժի չի համարվում։ Շնորհավորել գալիք նոր տարին և միանշանակորեն 1 գավաթ կարմիր գինով, որովհետև դա ևս կարևոր է սիրտանոթային հիվանդությունները կանխարգելու համար։ Խումհար կոչվածը, այսինքն խմելու հարվածը, հաջորդ օրը զգալի է հատկապես գլխին։ Գլխացավը հանգիստ չի տա, եթե խմիչքը որակյալ չէ։ Խոհարար թե բժիշկ, նրանք, ովքեր գործով ու մասնագիտությամբ գիտեն խմիչքի ուժը, խորհուրդ են տալիս չափավորել ալկոհոլը և հիշեցնում, ծովն իրականում ծնկներից չէ։ Ազնիվ Կարապետյան, Վահե Եղազարյան, Միլենա Պողոսովա, ժամը լրատվական։ Վերջում շաբաթվա բացահայտումը պատկերացնում եք, Լապլանդիայից ժամանած ձմեռ պապիկները կաստինգ են անցնում Երևանի քաղաքապետարանում։ Փնթի, ծխող ու խմող, ինչպես նաև տհաճ խոսք և վատ կազմվածք ունեցող ձմեռ պապիկներին արգելում են դուրս գալ փողոց։ Օֆելիա Կամավոսյանն է պարզել, թե ինչպես են ընտրում ամանորյա հեքիաթի ամենասիրելի հերոսներին։ Անցյալ երկար ճամփեցով, սարը ձորով, անտառով բերել եմ ձեզ բարի պետ, Ռուբիկ Վարդանյանը 20 տարվա ձմեռ պապ է։ Նախ զվարճացրել է իր թոռներին, հետո այնքան է հմտացել, որ անցել է ուրիշների թոռներին ուրախացնելուն, արդեն հանրապետության հրապարակում։ Նա մեկն է այն 35-ից, ովքեր քաղաքապետարանն են ներկայացրել քաստինգի, քաղաքի կենտրոնում ձմեռ պապ աշխատելու թույլտվության համար։ Արդեն երկրորդ տարին ընտրությամբ են որոշում ձմեռ պապերին։ Ընտրողները մասնագետներ չեն, ստաժավոր հայրեր են։ Անզեն աչքով փնթի ու հարբած ձմեռ պապին կտարբերեն։ Երեխաների երազանքներ կատարող պապի ծողոհոտ չպիտի զգան։ Ամենակարևորը հիշում ենք, հոգևից խմիչք օգտագործած չենք լինում։ Այս նույն արտահոգստի երկրորդում եք։ Երեխաները Ռուբիկ պապին Հանրապետության հրապարակում այս տարի կհանդիպեն, իսկ այս երիտասարդը դեռ պետք է արժանանա ձմեռ պապի մորուքին։ Նա անցած տարի շարժական ձմեռ պապ էր, շրջում էր մոտոցիկլով, խաղալիքները ոչ թե նվիրում, այլ վաճառում էր։ Ու այդ մորուքը մի քիչ իմի բեր էլի, շատ արհեստական վիճակ է, ոնց որ ասես մազերի մեջ կորած լինես։ Մի քիչ աշխատենք բան անես էլի, որ մի քիչ դեմքը տերևա, մորուքն էլ մորուքի պես ընի։ Այն ձենդ պապ ես դու, ձմեռ պապ ես դու, թե չէ ու ձենը հաստացնելով ոչի։ Առևտրի վարչության պետն ընդգծում է, ձմեռ պապերը փոքրիկների հետ շփվելու և նկարվելու համար չպետք է կոնկրետ գներ սահմանեն, լավ կլինի գոհանան այն գումարով, որ ծնողը կտա։ Շատ կարկազանց ձմեռ պապ ես դու, որտև քեզ անցած տարի մերժեցին, բայց էլի շարունակեցիր, չէ՞ քո անօրինական առանց թույլտվության էլի քո առուծախը առևտուրը։
Սիմոն Նարմավիրցի է 14 տարի գլխավոր հրապարակում Ձմեր Պապիկ է աշխատել։ Անցած տարի լավ գործ ուներ չեկավ, այս տարի էլ մերժեցին նաև կոշիկների պատճառով։ Միանշանակ դեմ եմ։ Ձեզ չենք տա տեղեկանքը։ Անցած տարի Ձմեր Պապ աշխատելու համար դիմողները շատ էին, այս տարի նվերներով պարկը քչերն են պատրաստ կրել։ 35 դիմողներից 3 օրում ընտրվել է 15 Ձմեր Պապ, մերժվել են 10-ը։ Մեր քաղաքի երեխաներն են եւ ցանկալիա որ տեսնեն հնարավորինս Ձմեր Պապի կերպարին մոտ կերպար։ Քաստինգ անցկացվել է նաև Ձյունանուշների համար։ 2 թեկնածու մերժվել է, 8-ն ընտրվել։ Հայերն այդպես էլ չեն ուզում ընդունել, որ Ձյունանուշը Ձմեր Պապի թորնիկն է, այլ ոչ թե կողակիցը։ Ձյունանուշիկներ ես ունեցել եմ։ Գործը պատասխանատու է, երեխայի հեքիաթում պիտի համոզիչ լինի։ Երեխաներ կան իմանալով հանդերձ, որ Ձմեր Պապիկը իրականում չկա, մորուքը քաշը հանել են։ Դե աշխատել եմ այնպես անեմ, այն փոքրիկները չտեսնեն։ Մայրաքաղաքի գլխավոր հրապարակն արդեն մարդաշատ է, ամենուր տոնածառով ու լույսերով հիացող փոքրիկներ են։ Ձմեր Պապեր դեռ չկան։ Կաստինգն անցած պապիկները մասնագիտական պարտականությունների կատարմանը կանցնեն դեկտեմբերի 28-ից։ Օֆելիա Կամավոսյան, Արթուր Հունանյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։ Դուք դիտում եք Կիրակնորիա ժամը լրատվականը, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն եւ ամենայն բարիք։